Դատական նիստն ընդմիջվեց նախ 20 ապա 40 րոպեով դժողի իրավահաջորդը հանդես եկավ միջնորդությամբ այն մասին, որ դատարանի դահլիճում տեսանկարահանում չիրականացվի։ Միջնորդությունը բավարարվեց մասնակի։ Գործող դժողի իրավահաջորդ Ագիլյանը միջնորդություն է ներկայացրել դատարան այն մասին, որ դատական նիստի դահլիճում են գտնվում ցայգ հեռուստաընկերության լրագրողները եւ պատրաստվում են տեսանկարահանել դատական նիստը, ինքը չի ցանկանում, որ տեսանկարահանեն, ինչպես իրեն, այնպես էլ որ դատական նիստը եւ խնդրել է դատարանին արգելել տեսանկարահանումը։ Դատարանը որոշեց միջնորդությունը բավարարել մասնակի դատական նիստի տեսալուսանկարահանումը դժողի իրավահաջորդ Ագիլյանի մասով արգելել, իսկ մնացած մասով թույլատրել։ Հաջորդիվ հրապարակվեցին գործով ՎԿ Արա Էլոյանի նախաքննական եւ լրացուցիչ ցուցմունքները։ Նախաքննական ցուցմունքում Արա Էլոյանն ասել է, որ 2015 թվականի մարտի 7-ին ժամը 22-ի սահմաններում մեքենայով դուրս է եկել Գյումրիում շրջելու։ Պեգաս խանութի դիմաց տեսել է Կնյազ Ղազարյանի մեքենան, կանգի առել ու 5 րոպեում 3 կրակոց, այնուհետև վիճաբանության ձայներ է լսել։ Տեսել է Կնյազին իջել է ավտոմեքենայից, որ օգնություն ցույց տա։ Եկել են ոստիկանները, ինքը լքել է տարածքը ավելորդ խնդիրներից խուսափելու համար։ Լրացուցիչ հարցականության ժամանակ պնդել են նախորդ ցուցմունքը, նշել, որ հայրն է պատմել, թե իրենց թաղի տղաները Կնյազն ու Գագիկը վիճաբանության մեջ են ընկել։ Արա Էլոյանը որոշել է գնալ ու Կնյազից իմանալ, թե ինչ է պատահել։ Զանգահարեցի Կնյազին ավտոմեքենան նմանում, խոսեցինք իրար հետ եւ ես տղա հետաքրքրվեցի Կենյազի, որպես թաղի տղա հետաքրքրվեցի Կենյազից, թե ինչպես է նայել պատրաստ, լավ է, ես չէի ուզում ինձ որևէ բան պատմել, դրա համար էլ երեկոյան ուզեցա անձամբ տեսնել Կենյազին, Կենյազի հետ մենք որևէ այլ բան հեռախոսով չենք սրուցել, դրանից հետո էլ Կենյազն ինձ զանգահարել, ոչ էլ ես Կենյազին, բայց նորից եմ նշում, որ դաշտում չեմ եղել, ես միայնակ եմ գնացել Պեգաս խանութի մոտ եւ այն էլ պատահականորեն։ Հարց առավելս նշեք, թե դուք ինչպեսի հարաբերություններ մեջ եք Կենյազ եւ Գագիկ Ղազարյանների հետ, նրանց ընտանիքի հետ։ Պատասխան, ես իմ ընտանիքը շատ մտերիմ հարաբերությունների մեջ եմ Կենյազից ամբողջ ընտանիքի հետ, մենք շատ լավ հարևաններ ենք։ Արա Էլոյանը նախաքննության ընթացքում ներգրավվել է որպես մեղադրյալ, հետո Արա Էլոյանի վերաբերյալ մասը կարճվել է հանցակազմի բացակայության պատճառով։ Քննիչը դեպքի վայրից հայտնաբերում է բազմաթիվ պարկուշներ, բազմաթիվ տարբեր տեսակների Կալաշնիկովի, Հրացանի, ՊՄ տեսակի եւ այլն։ Ինչի քննիչը հարց չի տվել Արա Էլոյանին, որ ըստ գործով ձեռք բերված տվյալների բազմատեսակ պարկուշներ ա կրակված։ Ինչի է հենց երեքը լսում։ Ինչա, Համբաստանյանը ցուցմունք է տվել 2-3 կարակոցա կարակել, դրա համար են բոլորը 1.23, 1.2, 1.3։ Մեղադրանք առաջադրվել է քրեական գործով տվյալ փուլում ձերբերված ապացույցների բավարար համակցությամբ։ Հետագան պատրաստը արդեն քննության ընթացքում չի հիմնավորվել, չի ապացուցվել իշխանացի կողմից խուլիգանություն կատարելու հանգամանքը, որպեսզի հանգամանքից ելնելով որոշում է կայացնել քրեական հետապնդումը դատարանելու մասին։ Ըստ երջան մենք տեսանք, որ արդեն իսկ հրապարակված մի շարք անձանց եւ հետագայում նաեւ կտեսնենք նաեւ գործով այլ վկաների ցուցմունքների հետ Արա Էլոյանի ցուցմունքների միջև եւ Արա Էլոյանի ցուցմունքների միջև արկայն էական հակասություններ, մասնավորապես այն մասով, որ Արա Էլոյանը դեպքի վայր է գնացել ֆուտբոլի դաշտից, մասնավորապես Արտուր Խաչատրյանի, Գագիկ Ղուկասյանի, Ղազարյանի, Կնյայց Ղազարյանի, Արտակ Ղազարյանի եւ այլ անձանց հետ ըստ էության մահակներով զինված, որը նաեւ գործով արդեն իսկ հետազոտված ապացույցներով հիմնավորվեց, քանի որ արդեն իսկ արկա են ցուցմունքներ, որ անձինք իրենց հետ ավտոմեքենայի մեջ վերցրել են մահակներ։ Դատական հաջորդ նիստը կկայանա փետրվարի 28-ին։ Նազել Ելբակյան, Խանովանիսյան, այսօր։